Ռոստելեկոմը բացում է համակարգչային խաղերի աշխարհն իր բաժանորդների համար ու գործարկում PowerPlay ծառայությունը։ Ընկերության ինտերնետ ծառայության բոլոր բաժանորդները առաջինը Հայաստանում հնարավորություն կունենան իրենց հին համակարգիչը iOS կամ Android smartphone-ը, պլանշետը եւ անգամ ինտերնետին միանալու հնարավորություն ունեցող հեռուստացույցը վերածել մի սարքի, որի միջոցով կկարողանան բարձր որակով խաղալ ցանկացած ժամանակակից ամենապահանջկոտ գրաֆիկայով համակարգչային խաղ։ Ռոստելեկոմը ծառայությունը ներդրել է GeForce Now.am-ի հետ համատեղ ընկերությունը հաջողությամբ տեղակայել եւ գործարկել է GeForce Now-ի վերջին տեխնոլոգիական լուծումներով հագեցած սերվերները իր տվյալների մշակման կենտրոնում։ Ամբողջ խաղերը այսօր ամբողջ աշխարհում շատ արագ տեմպերով զարգանում է եւ համաշխարհային տենդենսների եւ ստատիստիկայի համապատասխան եւ բանկատեսումների համապատասխան մինչեւ 2030 թվական 14 անգամ ավելանալու է ամբողջ աշխարհում ամբողջ խաղերի ծառայությունները եւ դրա ծավալը։ Ու որպեսզի Ռոստելեկոմի օգտատերերն այդ խաղերում հաղթելու ավելի մեծ հնարավորություն ունենան, ընկերությունն ավելացնում է ինտերնետի արագությունը PowerPlay ծառայության բաժանորդների համար, ինչպես նաև բաժանորդները կստանան 6-րդ սերնդի գերհզոր Wi-Fi սարք անկախ սակագնային փաթեթից։ Մեր գործընկերներն արդարացիորեն վայելում են հուսալի ինտերնետ մատակարարի, ինչպես նաև բարդ տեխնիկական լուծումների իրականացնող ընկերության համբավ։ Սա հիանալի միջազգային նախադեպ է, եւ մենք միասին Հայաստանի շուկայ ենք վերում նորագույն տեխնոլոգիաներ եւ գործնականում ցանկացած խաղեր խաղալու հնարավորություն առանց հսկայական գումարներ ծախսելու։ PowerPlay ծառայությունը համատեղելի է թվային խաղերի ամենամեծ խանութների հետ ու խաղերը հեռարձակում անմիջապես Steam-ի, Epic Games Store-ի, Ubisoft Connect-ի եւ այլ գրադարաններից։ Ռոստելեկոմն ի դեպ Հայաստանում առաջին օպերատորն է, որը իր բաժանորդներին ընձեռում է հնարավորություն իրենց հին սարքով խաղալ ամենապահանջկոտ գրաֆիկայով խաղեր։ Այս կերպ Ռոստելեկոմը նոր իրականություն է ստեղծում համակարգչային խաղերի սիրահարների համար, հավատարիմ մնալով նորարարական լուծումներ ներդնելու իր մոտեցմանը։ Նունե Գրիգորյան, Այսօր